Տեսեք, խոսվում է երաշխավորի մասին, հա, երաշխավոր բառն է հաճախ օգտագործվում, եւ մեր ընդդիմադիր գործընկերները նաև ազգային ժողովում մեկ-մեկ ասում են, ով է ձեր երաշխավորը, Ադրբեջանն է ձեր երաշխավորը, եւ չեն հասկանում, որ Ադրբեջանի երաշխավորը անվտանգության ամենամեծ Հայաստանի Հանրապետությունն է, իսկ Հայաստանի Հանրապետության երաշխավորը Ադրբեջանն է։ Այսինքն, այս խոսույթը իրանք նույնիսկ չեն հասկանում, ինչի մասին են խոսում։ Եւ ինչպես նշում ենք, երբ որ աշխարհում ամենուրեք նոր սկսվող, շարունակվող, խորացող պատերազմներ են, Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը եկել են, հասել են մի հանգրվանի, որը հիմա մենք պետք է ամրապնդենք, որովհետեւ Ադրբեջանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությանը շատ ու շատ ուժեր ուզում են ներքաշել առնվազն իրար մեջ պատերազմի գործողություն իրականացնելու։ Դա ակնհայտ է եւ պարզ է։ Դա այնքան ակնհայտ է, որ ես նույնիսկ չեմ պատկերացնում, որ մենք դրա մասին պետք է խոսենք։